Կրետեի հանրային հեռուստատեսությունն անդրադարձել է Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հովապետական այցին։ Մայիսի 4-ին հայրապետական պատվիրակությունը ժամանել է Կրետե, որտեղ նորին սրբությունը հանդիսապետելու է Հերակլիոնի Սուրբ Հովանու Կարապետ հայկական եկեղեցու 150-ամյակին նվիրված միջոցառումները։ Այդ առիթով Կրետեի է բերվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահվող Սուրբ Հովանես Մկրտչի մասունքներով խաչը։ Վեհապար հայրապետին Հերակլիոնի օդանավակայանում դիմավորել են Կրետեի հոգևոր և աշխարհիկ իշխանությունների ներկայացուցիչներ, համայնքային կառույցների պատասխանատուներ, ինչպես նաև այս առիթով Կրետե ժամանած հայ եկեղեցականներ, ամենայն հայոց կաթողիկոսին ողջունելու են եկել հույն ուղափառ եկեղեցու Կրետեի նորին սրբություն Իրենեոս արքեպիսկոպոսը, Հունաստանի արտակարգ գործերի փոխնախարար Մարկոս Բոլարիսը, Կրետեի նահանգապետ Ստավրոս Արնաուտակիսը։ Բարի Գալստյան խոսքերից հետո ամենայն հայոց կաթողիկոսի պատվիրակությունը մեկնել է Հերակլիոն, Սուրբ Հովանու Կարապետ եկեղեցու 350-ամյակի և հովապետական այցի առիթով աշխարհի տարբեր երկրներից ուխտավորներ են ժամանել Կրետե։